Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը մշակել եւ քննարկման է դրել նոր ռազմաբարություն, որը վերաբերում է աշխատանքային իրավունքի եւ սոցիալական պաշտպանությանը։ Նախարարությունն ուսումնասիրել է զբաղվածության թիրախային կետերը, հաշվի առնելով աշխատանքային եւ սոցիալական ոլորտներում ծագող խնդիրները։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարար Ռուբեն Սարգսյանի խոսքով, ռազմաբարության մշակման անհրաժեշտությունը բխում է պետության, հասարակության, սոցիալական պաշտպանության համակարգի եւ մարդու առջեւ ծառացած խնդիրներին համալիր լուծում տալու ոլորտում ներկած բարեփոխումները համակարգելու հրամայականից։ Նոր փաթեթով փորձում ենք նաև այս ռազմավարության կետերի իրականացումը ապահովենք։ Դա հարկապրակտիկայի խնդիրն է, որ պարբերաբար մեր նախարարությունը առնչվում է դա միջազգային կոնվենցիաների համապատասխանեցումը, որ ունենք այս պայմանությամբ խնդիրներ, նաև լավարկումը։ Լավարկումը առաջնորդվել է, լավարկում ասել եմ առաջինը, լավարկման վերաբերվում։ Լավարկում ստացած կարծիքների առաջարկները սոցիալական գործընկերներից, քաղաքացիական կողմից։ Ըստ փոխնախարարի, աշխատանքի ու սոցիալական երաշխիքների միջոցով անձի ներուժի իրացումը, ընտանիքի բարեկեցության ապահովումն ու հանրային բարիքի ստեղծումը ռազմավարության կարևորագույն ուղերձներն են։ Հայաստանի արհմիությունների կոնֆեդերացիայի նախագահ Էլեն Մանասարյանը ողջունում է նախարարության կողմից մշակված ռազմավարությունը, բայց եւ նկատում, այն թերի է։ Ռազմավարությունը գրեթե չի անդրադարձել առողջ եւ անվտանգ աշխատանքային պայմանների ապահովման աշխատավայրերում, հատկապես եթե ռազմավարությունը մշակվել էր արժանապատիվ աշխատանք ծրագրի տրամաբանության մեջ, ապա կարծում եմ, որ այս առումով մենք շատ անելիք ունենք եւ համավարակն էլ մեզ ցույց տվեց, որ առողջ եւ անվտանգ աշխատանքային պայմանների ապահովում աշխատատեղերում շատ կարեւոր է։ Իրավաբան Նինա Հակոբյանը եւս կարծում է, որ ռազմավարությունը թերի է։ Ռազմավարությունում շեշտվում է, որ պարզ օրինակ բերեմ, կանանց եւ տղամարդկանց հավասար իրավունքների իրականացման մասով պետք է ներդրվեն նպաստավոր մեխանիզմներ դրանց նպաստավոր իրականացման համար, սակայն թե ինչ մեխանիզմներ են նախատեսվում ներդնել, այս մասով ռազմավարությունը որևէ ձևով չի մանրամասնում, ինչ է նախատեսում կատարել։ Ըստ փոխնախարարի, ռազմավարությունը դեռ մշակվում է, այն վերջնական չէ, հարկ եղած դեպքում կրկին քննարկումներ կկազմակերպվեն, կարծիքները հաշվի են առնվելու։ Եթե մենք գնում ենք կանանց եւ տղամարդկանց հարաբերությունների մասին, ես կասեի, թե մի քանի խնդիր կա աշխատանքային հարաբերությունների մասով, դա նույն իրազեկվացիան խնդրի լուծումն է, եւ երկրորդը եկամտային չափի։ Այդ խնդրին անդրադարձը նաեւ արդեն իրականացվում է ոլորտային ռազմավարության մասով, դա զբաղվածության ռազմավարությունը։ Այն գեփը, որը ըստ վիճակակական տվյալների առկա աշխատավարձի չափի մեջ, դրանով լուծվելու է։ Կարծում եք, այն քայլերը, որ ձեռնարկել են, կբերի այդ խնդրի լուծմանը։ Ավելի վաղ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը նշել էր, որ սա առկա մարտահրավերներին արձագանքող եւ կառավարության առաջնահերթություններից ու Հայաստանի ստանձնած միջազգային պարտավորություններից բխող սոցիալական պաշտպանության ոլորտի համալիր ռազմավարական փաստաթուղթ մշակելու առաջին փորձն է։ Աննա Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։